Հենց սկզբից պարոն Ջանգիրյանը մեզ դիմավորեց նախաբանով, որ մենք թույլ ենք տալիս, որ մեզ ծնողներիս քաղաքական որոշ ուժեր օգտագործեն իրենց նպատակների համար։ Ես շատ խիստ պատասխանեցի այդ հարցին, ընդհանրապես պարոն Ջանգիրյանի դուր չէր գալիս իմ պահանջող կամ հրամայական տոնը, բայց դե ես հիմա երևի ծնեմ, այդպես չգիտեմ, ամեն դեպքում որևէ մեկին վիրավորելու ցանկություն չունեմ, բայց կարծում եմ ծնողները առավել քան որևէ մեկը այս երկրում հենց իրավունք ունեն պահանջատեր լինելու և նաև, եթե պետք լինի, հրամայական տոնով խոսելու։ Ինչևէ, ես պատասխանեցի, որ մեր երկրում չի կարող լինել որևէ ուժ, որ ծնողներին կդարձնի իրենց գործիքը, ընդհակառակը բոլորը պետք է աջակցեն ծնողներին, և եթե պետք լինի, ծնողները կարող են օգտագործել առանց վիրավորական պահի ցանկացած մեկի ռեսուրսներն ու ուժերը, և բացի դրանից ժամանակն է, ես նաև նմատնանշեցի այդ, որ եթե դուք նշում եք այս, դուք եք այդ տարաբաժանումները կատարում նախկիններ կա, ապա մեզ համար դուք բոլորը նախկին եք, և ապագան պատկանում է միայն մեզ ծնողներիս, և մենք ենք կառուցելու Հայաստանի ապագան, այնպես որ պահանջեցինք, որ այդտեղ որևէ քաղաքական խոսակցություն տեղի չունենա, և միայն հոսքը գնա մեր ծնողների պահանջի մասին։ Եվ դրանից հետո իհարկե մեր խոսակցությունն արդեն ծավալվեց զուտ դատական այս մեր կարգավիճակի և պահանջների վերաբերյալ։